Գիտեք Ալիև ինչու է հայերին ցանկանում ոչնչացնել, որովհետև Վիտալի Միլոնովի հերթական ապտակն ադրբեջանցիներին։ Երևան Times.com-ը գրում է. Սեպտեմբերի 27-ի առավոտյան հայ ազգի կյանքում տեղի ունեցավ մի իրադարձություն, որի մասին մենք երբևէ չենք մոռանա։ Թշնամին որոշել էր, որ պետք է պատերազմ վերսկսի։ Աշխարհը լուր էր, թշնամին ստոր։ Հայ ազգի բարեկամ դարձած Վիտալի Միլոնովը բազում անգամներ անդրադարձել է Արցախա-ադրբեջանական հակամարտությանը, հայտնելով իր տեսակետը։ Այսօր նորից անդրադարձ կատարելով ասել է. Գիտեք ինչու են ադրբեջանցիները ուզում հայերին ոչնչացնել։ Ուզում են ոչնչացնել, որովհետև հայերը աստվածաշնչյան ազգ են։ Առաջին քրիստոնյաներն են, առաջինն են եղել այդ հողերում, կառուցել այնտեղ եկեղեցիներ ու վանքեր։ Ցանկանում են ոչնչացնել, քանզի հայերը ունեն գիտություն ու մշակույթ։ Ցանկանում են ոչնչացնել, քանզի հայերն ունեն 5000-ամյա պատմություն, իսկ Ադրբեջանը որպես պետություն ունի ընդամենը 100 տարվա պատմություն։ Նրանք վախենում են իրականությունից։ Ռուսաստանի Դաշնության պետ դումայի պատգամավոր Վիտալի Միլոնով։